Սիրելի հայրենակիցներ, մեր էջի սիրելի հետևորդներ։ Այսօր լավ բժիշկ, մեր լավ բարեկամ ու ավագ ընկեր Հովհաննես Հովհաննիսյանի ծննդյան օրն է։ Հարգարժան Հովհաննիսյան, ջերմորեն շնորհավորում ենք ձեզ ծննդյան 74-ամյակի առթիվ, ձեր հարուստ կենսագրությամբ մեր առողջապահության ոլորտը որակական բացառիկ արժեքներ է ձեռք բերել։ Այս ոլորտում ձեր բեղմնավոր գործունեության ընթացքում դուք ձեր անձնական միջոցներով մեր համայնքում բացեցիք բժշկական քոլեջ, որում տարիներ շարունակ սերունդներ են կրթվում։ Սիրելի Հովհաննիսյան, մենք կարող էինք ձեր մասին գրել, ազնիվ ու սրտակից բարեկամին, հմուտ ղեկավարին ու փորձառու կազմակերպչին բնութագրող բոլոր որակումները և իրավացի կլինեինք, սակայն ընտրեցինք այդ ամենի հանրագումարը՝ լավ մարդ։ Շնորհավորելով ձեր ծննդյան տարեդարձի առիթով, ձեզ մաղթում ենք հանրաշահ ու ստեղծագործ աշխատանքով լի առողջ ու խաղաղ տարիներ։ Թող իրականություն դառնան ձեր բոլոր, անգամ ամենահանդուգն ծրագրերը, քանզի դրանք մեր ընդհանուր շահին են ուղղված։ Դուք ձեր ողջ կյանքում միշտ բարիք եք գործել, սատարել եք թույլին ու տկարին, օգնել եք հարթել լուծել կնճռոտ խնդիրները, սիրել եք ձեր շուրջը եղած մարդկանց։ Մենք հպարտ ենք, որ ամեն անգամ դուք պատվով եք անցնում շատ փորձությունների միջով և շարունակ եք աշխարհին նայել լուսավոր հավատով։ Թող ձեր հոգու լույսը և հավատը ուղեկցեն ձեզ ողջ կյանքում։ Ձեզ մաղթում ենք ուժ ու եռանդ, անսպառ ներշնչանք և երջանիկ տարիներ։ Աստված պահապան ձեզ և ձեր ընտանիքին, իսկ մենք՝ սատար և աջակից։ Ծնունդդ շնորհավոր, լավ մարդ։ Հարգանքով, Արա Թանայան, Արթիկ լուրեր։